Исмер Хюрне, Таганабор, Сирбац, Хавортавар, Тамада, Шоумен, Усуцич, Ев, Парзапес, Ляв Марти, просто красавчики. Сурен Арустамян. Бали, Сурен, и что сейчас? Шат Ляв Каренджан. Где Сурен, я с ним чей мутацию, Минчев, Галарчич, Айн Джамлаки, Порту Генацир, Ереванец, Хаястанец. Хаястанец, Ничего шат эдимот, болер пентрумейн, а если писем я артахи тут сюда иду, зум сенс такт сней колуса не карберева, ев на манатип ньютер таратцейн, евас ми хайт ни дерасан, евас ми хайт ни март, лекет хаястана, сорен дул лекетир хаястана. Вот, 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 я ж чил лекет хаястан, тиш на сад сенсет писи, ха, я гав не ман тенденс болеримот, миск борошаки ледат вами чот снер кайкер, ха, зангарецин, ев фортесан говазнен эндерват, вор москваюм узумем депроц бацел. Дук лекум е Хаястан, аз помня, стоп, лекум бар в джанджумен, който вече чем лекум Хаястан, аз ураги, порцумем наев, ентех, цавалал горцу на ютюн, вора, пити царай и не паст, хая пах панучан. Вот айсен цаскум я сворил в Москву, а у катарвеци наш катанк не де процеба целфет капац, чтоб фелов ерехандери хет, я схаскат сам ибан, вор гналов гали сами серунд, Хаястан из дурс. Вор каманц, каманц морранума. Хайрена. Моранма мтацел хайрен, хосел хайрен. Да мегадрелу чи, воровете. Ерехангерма депроц, ерехангерма манкапартес, шопфума уриш еркрум, тавиал еркри, соворити хет, лезви хет. Энкернера болор нет еркрицен. Бна канабар каманс, каманс ирамот похфума. Аравели вас хинг тареканит сксац, хай ереханер, ефор норск сумен авели ваш хоселу мтацел. Այդ ժամանակ երկու լեզուն, երբ որ խառնում, հա տանը խոսում են հայերեն, բայց մանկապարտեզում ու դրսում ռուսերեն, երեխայի մոտ սկսում է մի տեսակ չի հասկանում ինչա կատարվում, ու շատ երեխաներ այնտեղ շատ ուշ են սկսում խոսալ. Ինչու, որովհետև երեխան տանը լսում է հայերեն, դրսում մանկապարտեզում ռուսերեն, ու երեխան չի հասկանում, այ ինչա կատարվում մի շուրջ ու փակվում է. Շատ կարևոր է այս աշխատանքը նաև արվում է նրա համար, որ երեխային այդ բացի տանից Наев танец дурсел, а соборел мтацел хайрен. Стехца горцел хайрен, нитка бацел хайрен. Михоско. Самен наев арма драхамар, воровете шат меца енте хайуцюна. У шат урахем, вор арвец порца наура. А если кен нахапес, вот чем банч кар плана ворват, вот чем игравеч кар, вор вау, инскачу. Я сейчас даю зума, сиди с ничной хитарки. Я сунек, я тему в фейсбуке, инстаграме, эджерин, депроци. У я сейчас мы мир фруду генерацир. Шат кар джаман активец, вор песанг тенч пес хайтарецик бацуме депроца сенс сенс сенс. У шат кар джаман ак анс, я сте са санери канака тива у зармаца. Инчичиш. Има асем Карен Джан. Айсен таскун, вор ишь мы здесь кезно расаци, вор мек тариха, амбокчутян, пангортутян, пуэс иравичаки зернелов, тана линелов. Ես հասկացա, որ պետք է ինչ-որ բան արագ ծրագրավորել ու անել, հա, և նաև մինչև ես ամենը լինելը, պարբերաբար այցելելով Մոսկվա, գործնական, հա, ենտեղ ես հասկացա, որ կան պարային շատ լավ պրովեսյոնալ խմբեր ստուդիաներ, կան երկի պրովեսյոնալ խմբեր ստուդիաներ, բայց շատ քիչ կային նաև այս ոլորտի, ու ես լինելով նաև այս ոլորտից մտածեցի, որ հետագայում կարելի է նաև այս ամենով այստեղ զարգացնել, որովհետև սա պետք է. Ես գիտեմ, ծնողները աշխատում են արտերկրում, շատ այնտեղ ռոբոտային է, հա, ապրելակերպ առավոտ 6-ին գործի, երեկոյան 8-ին, 9-ին, մինչև գալիս են տուն խցանումների միջով, լինում է 11-ը, 12-ը, այսինքն ծնողը ժամանակ չունի։ Ու մոտավորապես մեր մոտ էլ է բանը։ Դա աստված մեր մոտ էլ այդպես լինի, այնքան շատ լինի աշխատանքը, որ ժամանակ չունենանք։ Ու ծնողը ժամանակ չունի արդեն երեխայով զբաղվելու, ու սա արվում է նրա համար, որ երեխայով զբաղվեն համապատասխան տեղերում այդ հայապահպանության համար։ Մի խոսքով եւ տենց որոշեցի ու հայտարարություն տվեցի, ի զարմանս ինձ նաեւ եղավ բազմաթիվ արձագանքներ այնտեղից, վայ որտեղ է, որ ժամերին է, ինչ է, ինչ է լինելու, բա ու բայց որ ծնողները գալիս են, օրինակ առաջին կետ, առաջին պատճառը, օրինակ ինչ են ասում, ինչ են վերել երեխաներին հենց ձեր մոտ, երեխան թող զբաղվեն, թե Նայք, հիմա այսպես ասեմ, հա, առաջին հերթին ծնողը գիտի ու մոտաբերում ու վստահությունը բնականաբար առաջին հերթին իմ անձի նկատմամբ։ Երկրորդը արդեն բնականաբար ես ասում եմ առաջին դասին ներկա եղեք, որպեսզի ծնողը տեսնի համակարգը, որով երեխայի հետ արվում է դասը, որովհետև մենք հաշվենք առնում շատ գլխավոր հանգամանք, Հայաստանում չենք, մի տեղ ենք, որտեղ ռուսերեն ամեն ինչ, ու երեխան էլ ռուսերեն մտածում, ու մոտեցումը երեխային
շատ ուրիշ ձև է, եւ հոգեբանորեն ուրիշ ձև է, եւ լեզվի առումով, եւ համակարգը։ Ու ծնողը տեսնում է, թե ոնց է աշխատում, հա, եթե երեխան դժգոհ է դուրս գալի, արքասու դեռ նման բան չի եղել, միանշանակ ծնողը հաստատ կմտածի, որ չէ, սա իմ երեխայի տեղը չի, բայց միշտ երեխաները եկել են մի քիչ փակված, որովհետև դե պարզ է, հա, մի քիչ այդ վախը կա չհասկանալու իրենց, հետո դուրս են եկել շատ ուրախ ու զվարթ ու արդեն ծնողները ցանկություն են հայտնել, որ օքեյ, թող երեխան միշտ կա։ Օքեյ, դպրոցը նոր պրոյեկտներ, որոնք ATV հեռուստաընկերությամբ առաջին ծրագրի շրջանակներում մենք շատ-շատ հետաքրքիր հարցազրույցներ ենք տեսնելու, այնտեղ արդեն արվող, որն է հաջորդ քայլը լինելու, ուսումն է, դերս սահմանափակվեց այսքանով, տեսնես ինչ հաջողությունների կհասնես, նոր կմտածես արդեն երրորդ նոր ինչ-որ պրոյեկտի մասին, թե գաղտնիքը չես ուզում ասես, ասեմ մտածած արդեն երրորդ էլ, չորրորդ էլ, հինգերորդ էլ պրոյեկտների մասին, որովհետև ես չեմ կարող, հա, գնալ ու բավարարվել այն ամենով, ինչը որ կարամ հիմա ես ինքս ինձանով ձեռնարկեմ։ Բնականաբար հայտնվեցին մարդիկ, ովքեր իմ գաղափարակիցն էին, հա, մի քիչ խելառ էին մտածում ոնց որ ես, ու նստեցինք մի սեղանի շուրջ, պարբերաբար հասկանալով, այ ինչ կարելի է հետո անել, այ ինչ կարելի է նոր պրոյեկտներ անել, այստեղ ինչ կարելի անել, ինչպես կարելի այս ռեսուրսն օգտագործել ի նպաստ այս աշխատանքին, եւ ստեղծվեցին համագործակցության եզրեր, ու կամաց-կամաց էս ամեն ինչը բնականաբար Կարեն ջան կզարգանա, ու ես էլ եմ ասում, ես չեմ լքում Հայաստանը, այստեղից Մոսկվա 2.5 ժամ աթռիչկա, եթե ուզենաս օրվա մեջ 3 անգամ, 4 անգամ կգնաս, հա, իհարկե 250,000 դրամ տոմսը գնում ես, 2.5 ժամ գնանք սուրճը ընկենք հետենք։ Մեր շքեղ Ադրինեն ինչպես է։ Շատ լավ եւ շատ բարձր դրամատրություն ունեմ, որովհետեւ գեղեցիկ 01 իսկ ես լսում եմ եւ ողջունում եմ Սուրեն ջան, որ այդպիսի աշխատանքի մեջ ես ներքաշվել եւ ուզում ես իսկապես բարձրաձայնել այն, ինչը որ անհրաժեշտ է, այո, ունենք հրաշալի տաղանդավոր մարդիկ, ովքեր ապրում են դրսում, բայց մենք նրանց չենք ճանաչում։ Ես միշտ կողմնակից եմ եղել այդ տարբերակներին, որպեսի բարձրաձայնվի, որովհետև կուլիսների ետևում մարդիկ անում են մեծ աշխատանք եւ մենք դրա մասին չգիտենք։ Ես էլ շատ ուրախացա, երբ որ իմացա, որ ATV-ին սկսում է առաջին ծրագիրը, Հրաչքեշյանի գլխավորությամբ արդեն ATV-ին, ուրախացա նաև, ու այնտեղ, հա, շփվելով Դիանայի հետ Գուլյան, ով էլի խոսքի մասնագետ է ու բոլորը իրան գիտեն, որտեղ վերջին շրջանում Facebook-ում եւ YouTube-ում պատտվեց մի տեսանյութ, որտեղ նա մեկ վարկյանում, մեկ րոպեյում ներողություն ասում է, երևի թե մի քանի հազար հատ շուտ ասելուք ռուսեր են։ Ասելուք ռուսեն, ես տեսել եմ։ Տեսել եք, հենց այդ աղջիկն եմ, մենք գտանք եզրեր շփման ու միանգամից ես առաջարկեցի, արի, քանի որ այնտեղ սկսում է բարի լույս, արի այստեղ միասին, որտեղ ինքը ունի YouTube ալիք, որը բավականին հայտնի է էլի Մոսկվայում, մի խոսքով զանգ միանգամից պարոն Քեշիշյանին, առաջարկեցի մտքերս, ինքն էլ համաձայնություն տվեց, հավանություն տվեց ու միանգամից առանց սպասելու հենց այդ պահին եղավ հյուրի, փնտրեցինք ով կարող է լինի առաջին հյուրը, զանգեցինք ու ասեմ, ես ամեն ինչը երևի թե մի ժամվա ընթացքում է ծրա միտքը եկել, իրականացվել, գաղափարը իրականացվել, զանգ պարոն Քեշյանին, միանգամից հյուրին ու վերջ նկարարման օրը, տեղը, ժամը արդեն ամեն ինչ որոշվեց եւ մի քանի օր։ Այո, այստեղ ասում են, ով փնտրում է, նա գտնում է։ Կարո՞ղ բան ասեմ։ Միանգամից։ Այս ամեն ինչը չէր լինի մենակ իմ ուժերով, որովհետև եթե համատեղ աշխատանք է, ես շնորհակալ եմ նաև այն վստահության համար, որ պարոն Քեշիշյանն ունի իմ հանդեպ, որը չարկեցի իրան, ելնելով մեր համատեղ արդեն երկար աշխատանքից, վստահությունը կար ու ինքն էլ երևի համոզված էր, որ վատ բան չի կարող լինել, հակառակը սա կծառայի ի նպաստ մեր եթերներին, որտեղ հեռուստատեսողը այսօր շատ խստապահանջ է ու պիտի կարողանաս հեռուստադիտողին տասն ինչը հիմա իրեն ավելի շատ պետք է, հա, մի քիչ որովհետև կտրենք առավոտյան այդ քաղաքականությունից, այս վատ իրավիճակներից, թող ու բողներից, կռիվներից, կայծակներից եւ այլն։ Ես խորտում կարող ես ծուր Մոսկվայում ինչն ես ամրա, ինչն ես օրեկան ամրա շատ ուտում կամ հենց առաջին անգամ ոդկը դրեցիր Մոսկվայում, ինչ ասացիր ատվիզիցի մինյա կուդա, որի վարմյանսկի ռեստորան պակուշը շաշլիկ։ Ոչ, դամոյ։ Դամոյ։ Խաչու ադախնից։ Չէ, իսկ կարեն, բան չի փոխվել իմ կյանքում այդ առումով, որովհետև ես էլի հա, այնտեղ հարազատներ, բարեկամներ, ընկերներ, բոլորն էլ պատրաստում են շատ համեղ հայկական խոհանոցը։ Չնայած ի՞նչ է շատ սիրում, որ այնտեղ գիտեն, որ Սուրենը եկավ, սա պիտի պատրաստ լինի կամ Սուրեն սա չի ուտում։
Ես շատ ֆլեքսիբլ եմ, ես ամեն ինչ ուտում եմ։ Ես նույնիսկ այնտեղ գտել եմ ամենակարևոր բանը իմ կյանքի, կարևոր բաներից մեկը, հա, մարզասրահը։ Քո սիրելի վայրը, մարզասրահը։ Դե ես տեսնում եմ Facebook-ում, բայց դրանք արդեն ծնունդ էլա կապվում դրա հետ։ Դե մենք տեսնում ենք Սուրեն Facebook-ում, ովքեր հետևում են Սուրենին Facebook-ում, Instagram-ում, մենք տեսնում ենք այդ Դե լավ, կարեն, այդքան շատ չի էլ հանգիստները։ Բայց այո, Սուրեն, շատ ճիշտ ես անում, այլ ոչ թե ես խմորի գծիկ։ Գիտես Սուրեն, առաջին ծրագրի ընթացքում կան մի քանի հատվածներ, որոնք սենց փոքրիկ ընդհատումներ ենք անում։ Ուրեմն